Եվ պարոն Եկոյան նախագահը ամբողջական իրավունք ունի հապարման միջոցը ներառելու և կարանքից դուրս։ Մնացածը արդեն մարտի 1-ի իրադարձությունների չեմ ուզում դրանից խոսել, այսօր մենք խոսում ենք բացառապես նրա մասին, որ Եկոյան նախագահի կարանքի հիմնավորումը արդեն տարակուսելի է։ Իսկ որ 45 պատգամավորների ստորագրում շատ նորմալ են վերաբերում, որովհետև տեստված բան է, երբ նախնի նախագահներին կալանավորում են, հրավիրում են ԲԿ, հետո կես ժամ մեջ ասում են դուք մեղադրյալ եք։ Այդ կես ժամ ընթացքում ի՞նչ փոխվեց, դա ինչ-որ հանգամանք առաջացա, որ չգիտեն կես ժամ առաջ։ Ընդհանրապես սա այդ թեմայից է չեմ խոսի։ Պարոն Շարմազ, դուք եւ մեր դիմացիները որակում են սա քաղաքական հետապնդում, բայց շատերը հիշում են, որ հենց Սերբ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչյանի օրոք էին այդ զանգվածային քաղաքական հետապնդումներ լինում, մամուլը քաղաքական գործիչների ընդդիմությունը բազմիցս քննադատում էր ձեզ, որ իրենց քաղաքական նպատակներով նստեցնում եք, հետապնդում եք եւ այլն։ Հիմա բացում պատմությունը կրկնվում է այստեղ։ Նախ մեր իրականացած քաղաքականության վերաբերյալ ես առնվազն եւ ձեր թերթի եւ մեր հարգաժանի արտամիջոցների հարցերին պատասխան անկեղծ իմ կարծիքն ասել եմ, բոլոր հարցերի վերաբերյալ ինչ որ ասել եմ, ստորագրում եմ, որևէ կարծիք չեմ փոխել, ոչ մարտի 1-ի իրադարձությունների, ոչ քաղաքական ճակատավոր բանտարկյալների, ոչ էլ այո, որ այսօր տեսանելի է, որ Հայաստանի Հանրապետությունում ես չեմ կարող ասել, դա Փաշինյանի պատվերն է։ Միգուցե իրավապահները շտապում են, միգուցե իրավապահները մի մասը ուզում են դուր գալ նոր իշխանությունների, չեմ կարող ասել, բայց այն, որ նախկին իշխանությունների նկատմամբ ակնհայտ է քաղաքական, չեմ ուզում ասեմ, ամի հետապնդում, բայց այդ քրեական գործերը, որոնք որ հնչեցում են, ակնհայտ է քաղաքական եւ միտումը եւ ավնական միտումը, հիմա մեկը կարող է ասել քա վենդետա, մեկը կարող է ասել, չգիտեմ, վերեշտընտրություն, դա որակումների հարց է, բայց ակնհայտ է սա, իսկ ընկալումների մեջ մենք կարող ենք տարբեր լինել, փառք ասեմ, մենք հելևոր դեռ ապրում ենք ժողովրդավարական Հայաստան, դեռ կան պատգամավորներ, դեռ կան գործիչներ, ովքեր որ հանդգնում են գործող իշխանություններից տարբերվող կարծիք ասել։ Ձեր օրոք, պարոն Շարմազան, հանրապետականներից ձեր օրոք նման հետապնդումներ չկային, մարտի 2008-ի մարտի 1-ի դեպքերը բազմաթիվ դրվագներ կարելի է ճշտել։ Չեմ կարծում, որ մենք այսօր պետք է հետ գնանք եւ փոխենք։ Ես ասեցի, ես ինչ խոսել եմ, կարող եք ստորագրել, նույնը կրկնում եմ։ Սա է, հիմա ես չեմ ուզում ենք հետ դառնանք։ Այսօր մենք կոնկրետ խոսում ենք կոնկրետ քաղաքական իրավիճակի մասին։ Եկ կոնկրետ քաղաքական իրավիճակի մասին։ Այո, այո, ես էլ կրկնում եմ, որ մարտի 1-ի կալանքի համար Ռոբերտ Քոչյանի կալանավորելու հիմքեր չկան։ Հանրապետականներից ովքեր ունեն մտահոգվելու բան մարտի 1-ի բացի, ով հանրապետականներից ովքեր ունեն մտահոգվելու առիթ մարտի 1-ի բացի։ Եթե մենք ապրում ենք իրավական պետությունում, կարծում եմ ոչ մեկ, միգուցե գոնե ես ինքս պատահ, ես չունեմ մտահոգում։ Եթե մենք ապրում ենք Զանգովի արդարադատության մեջ, դուք էլ ունեք մտահոգվելու, որովհետև հենց հիմա համարձակվեցեք ինձ հարցնել։ Պարոն Շարմազանով, ի վերջո դատարանն է որոշում, կալանքի տակ մնալու դեպքեր կան, թե չկան։ Դուք որ ասում եք, չպետք է, հա, կարող է լինել ազատության մեջ։ Ինչպես եք դա հիմնավորում։ Եվ երբ ասում եք, որ դուք տպավորություն ունեք, ես չեմ ընդունում, որ դա վենդետա է, հա, տպավորություն ունեք, որ քաղաքական հետապնդում եք։ Ինչպես եք այդպես տպավորություն ստացել։ Վիկիլիքսի հիման վրա ասած, որ Վիկիլիքսի հիման վրա ի ասելը քիչ է, մի րոպե լսի, հկցի պետի ասելը, ես շատ հարգում եմ բոլոր պետական պաշտոնյաներին, նրանց կարծիք կարտարելու իրավունքը, ասած թույլ տվեք ինձ ունենալ իմ սեփական կարծիքը։ Երկրորդը, ինչու՞ չասեցի, որ սա քաղաքական վենդետա է, ասեցի, որ կա քաղաքական հետապնդման տպավորություն, որովհետև ես իմ խոսքերին որպես պատմաբան շատ զգուշ եւ լուրջ եմ վերաբերում։ Եթե ես մի բան ասեմ, պետք է ունենամ փաստեր։ Իմ դասախոսները ինձ սովորեցրել են, որ պետք է յուրաքանչյուր իրավիճակին նայես քննադատաբար տարբեր աղբյուրների, դրա համար դատարանը ցույց տա, այսօր որևէ մեկը չի պնդում, ով ամեղավոր, ով չէ։ Ես ասում եմ, որ երկրորդ նախագահին կարելի է եւ պետք է, չպետք է կալանավորել, եւ նա չէ կարող խոչընդոտ հանդասանա
արտահայտության համար։ Եթե ՀԿՑ պետը, վարչապետը պետը, գլխավոր դատախազ ունի իրենց կարծիքը, քաղաքից իրենց կարծիքը այդպես է, նեացի մավոները որումները թերի են եւ անլուրջ։ Պարոն Շարմազյանով Ռոբերտ Քոչարյանը իր հարցազրույցում ակնհայտ ակնարկեց նաեւ իշխանություններին, այդում Սերժ Սարգսյանին, երբ ասաց, որ ով էր խոչընդոտում 10 տարվա ընթացքում բացահայտել մարտի 1-ի այդ դեպքերը եւ ասաց, որ փող իրենց նստեցնեն։ Այս ակնարկը չի պատմում, որ հենց ձեզ էր ուղղված ու հերթը նաեւ գուցե Սերժ Սարգսյանին է հասնում, դրա համար են այսպես հանրապետականները ջանասիրաբար։ Հանրապետականները ջանասիրաբար ստորագրավակին հավաքում, որովհետեւ ա պատգամավորը իրավունք ունի ըստ համարությամբ նման դիմում գրել կալանքի միջոցը, խափանման միջոցը փոխելու համար, եւ կներեք, ուզում եմ ձեր մոտ ասել, որ 2008-ի մարտի 1-ից հետո ես ինքս դիմել եմ այն ժամանակվա գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանին Սուրեն Սուրենյանցի կալանքի խափանման միջոցը փոխելու համար։ Սուրեն Սուրենյանցը Նիկոլ Փաշինյանի հետ Կիսում Լևո Տեր-Պետրոսյանի միտինգները վարում են, եւ ուստի մեղադրանքները թեիփը այն ժամանակ ինչի՞ չէի կարում, այն ժամանակ էլ եմ ստորագրել, հիմա էլ եմ ստորագրում, դա իմ իրավունքն է։ Սա մեկ, երկրորդը ակնարկը։ Գիտեք ինչ կա, Քոչարյանին այդտեղ քաղաքական նպատակահարմարության, քաղաքական շահերով չեն մենք առաջնորդվել։ Մենք առաջնորդվել ենք պետական շահերով։ Մենք Քոչարյանի, Տեր-Պետրոսյանի, այլ քաղաքական ուժերի հետ ունեցել ենք, միգուցե նաև ունենանք էլի տարբեր քաղաքական տարածաշրջանություն, դա նորմալ է, բայց աննորմալ է, երբ որ նման թերի պատճառաբանությամբ երկրորդ նախագահ կալանավորվում է։ Սա իմ կարծիքն է, սա աննորմալ է։ Երրորդը, Քոչարյանը ինչ ասել, ինչ չի ասել, դա պարոն երկրորդ նախագահի իրավունքն է։ Մենք բավականին հրապարակային տարբեր հարցերի շուրջ բանավիճել ենք, ունեցել ենք մեր կարծիքը, ինչպես ունեցել ենք տարբեր հարցերի շուրջ, թե հայտուրքականի հետ կապված, թե գյուտակային կենսաթոշակի հետ կապված, եւ դա որևէ կապ չունի Սերժ Սարգսյանի կամ Ռոբերտ Քոչարյանի հարաբերությունների հետ։